Դվին համալիրը կամ պետք է քանդվի կամ հսկայական գումար վճարի քաղաքային բյուջե, քաղաքապետ Հայկ Մարությանյան։ Լույս խմբակցության ավականու անդամ Անի Խաչատրյանը ավականու այսօրվա նիստին հարց ուղեց Հայկ Մարությանին, թե արդյոք տուգանվել են Դվին համալիրի սեփականատերերը ապօրինի երկու հարկ կառուցելու համար և ինչ պետք է անեն։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն ասաց, որ բացի նշված ապօրինի երկու հարկից, ևս մեկ ապօրինի շինություն է կառուցել կառուցապատողը, որպես ինքնակամ կառույց պետք է օրինականացվի և հսկայական գումար պետք է վճարվի քաղաքային բյուջե։ Դվին համալիրը կամ պետք է քանդվի, կամ էլ շատ մեծ գումարներ վճարվի քաղաքային բյուջե, նշեց քաղաքապետ Հայկ Մարությանը։ Խծաբերդում մարտական հերթապահություն իրականացրած հրամանատարը կալանավորվել է։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի շրջանակներում իրականացված մեծածավալ քնչական և այլ դատավարական գործողությունների արդյունքում ձեռք բերված փաստական տվյալների հիման վրա Հայաստանի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում 2020 թվականի դեկտեմբերի 13-ին Արցախի Հանրապետության Խծաբերդ գյուղում տեղակայված մարտական դիրքն ինքնակամ թողնելու, պետի օրինական և սահմանված կարգով տրված հրամանը չկատարելու, ծառայության նկատմամբ ամփոփ վերաբերմունք դրսևորելու, որի հետևանքով գերեվարվել են գումարտակի անձնակազմի 62 զինծառայողները, ինչպես նաև առանց հարգելի պատճառների ժամանակին ծառայության չներկայանալու, ծառայության նկատմամբ ամփոփ վերաբերմունք դրսևորելու և կաշառք ստանալու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 356-րդ հոդվածի 3-րդ մասով, 376-րդ հոդվածի 3-րդ մասով, 380-րդ հոդվածի 1-ին մասով, 361-րդ հոդվածի 7-րդ մասով, 376-րդ հոդվածի 3-րդ մասով և 311-րդ հոդվածի 1-ին մասով մեղադրանքի առաջադրվել ՀՀՊՆ Զորամասի գումարտակի շտաբի պետ փոխգնդապետ Աղեին, ներկայումս գտնվում է ՀՀՊՆ կադրերի ռեզերվում, այս մասին տեղեկացնում է քնչական կոմիտեն։ Վարույթն իրականացնող մարմինը միջնորդություն է ներկայացրել դատարան, նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ 40 թվականի սեպտեմբերի 14-ին բավարարվել է։ Մեղադրյալը կալանավորվել է և տեղափոխվել քրեակատարողական հիմնարկ։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Քանի որ ալբանացու դաշինքի անունը Հայաստան է, ապա խնդրում եմ բոլորիդ, որ երբ ցանկանում եք այդ հրեշի դաշինքի անունը գրել կամ որևիցե մեջբերում անել, ինչ կլինի, երբեք մի գրեք այնպես, ոնց որ փաստացին է։ Նախկինում եւս ասել եմ ու նորից եմ ասում, որ նա իր եւ թրքահաճո դաշնակից թիմը գիտակցելով, որ հայ ժողովուրդը ատելով ատում է իրենց, ապա կատի նաեւ իր դաշինքի անունը, ուստի միտումնա, որ է ընտրել Հայաստան անունը, որպեսի արժե զրկի Հայաստան անվանումը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանը մեզ համար սրբություն է, մեր կյանքից թանկ, սա մեր ամեն ինչն է։ Ապա այդ հրեշի դաշինքը շատ վաղուց, շատերից կողմից անվանվել է Հայասպան դաշինք։ Այժմ նորից պետք է ձեզ խնդրեմ, որ միայն ու միայն անվանել Հայասպան դաշինք, ուղիղ այնպես, ինչպես կա։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Հայաստանի մայրաքաղաք Երևանում քանի տասնյակ հայեր են սպանվել և ով էր Հայաստանի համար մեկ ղեկավարը։ 2008 թվականի մարտի 1-ին քանի տասնյակ հայ է սպանվել Հայաստանի մայրաքաղաք Երևանում, իսկ ով էր Հայաստանի համար մեկ ղեկավարը։ Դե հիմա ասեք, ով է Հայասպանը, առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Հայաստան դաշինք չկա, կա Հայասպան դաշինք։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Կարևոր Գորիս Կապան ավտոճանապարհին առնչվող թեմայի մասին. Այդքան էլ չեմ մեղադրում այս իշխանությանը, բայց մեղադրելու առիթ կա, քանզի այս 3 տարում ճանապարհաշինության հարցում պետք էր առաջնային համարվեն և արագ կյանքի կոչվեն ստրատեգիական կարևորություն համարվող ճանապարհները, այլ ոչ թե ուրիշ ճանապարհներ։ Ինչևէ, փառք Աստծո, որ արդեն իսկ այդ այլընտրանքային կարևոր ճանապարհը օրակարգում է և մինչ դեկտեմբեր կշահագործվի։ Հետգրություն. Ամբողջ խնդիրը նաև այն է, որ ընդդիմադիր կոչված մի շարք վիժվածքներ այսօր վայնասուններ են դրել, թե բա Գորիս Կապան ավտոճանապարհի որոտանի հատվածում բառանները ոստիկանական պոստ են դրել և Ադրբեջանի տարածք մուտք գործելու համար իրանական համարանիշներով բեռնատար մեքենաների վարորդներից գումար են գանձում։ Այո, այդ փաստը բավականին տգեղ է, բայց երբ 10 տարի ալբանացին, 10 տարի մի ռազմեր մեծ
Եվ փոքր բոթասներով Հայաստան եկած Սերժը այս երկիրը բռնազավթել են հյուսիս հարավ ճանապարհաշինության միլիարդավոր գումարներն էլ Բադեն-Բադեններում մսխելով եւ առյուծ քշելով 20 տարի ճանապարհները չկառուցելով Էշիական ջին քնել են այսօր դրա մասին չեն ասում չէ՞ որ թե քոչը թե Սերժը ու թե իրենց լափամանից օգտվողներից շատ շատերը գիտեն որ այսօրվա ադրբարանների ոստիկանական post համարվող հատվածը ադրբարաններին է եւ պետք է արագ կառուցեն այլ ընտրանքային ճանապարհը եւ բավական է ձեր կերած կեղտերի համար մեղադրեք այս իշխանությանը որը չգիտի թե այս օրհասական պահին որ ուղղությամբ զբաղվի 25 տարուց ավել արտաքին քաղաքականությունը տապալել եք երկիրը ներսից պարտ գույքի դիմաց քանդել եք ՀՊԿ-ի հետ հատորներով ղազագրեր եք գրել հիմա իրոք այս իշխանությունը որ կողմի վրա շրջվում է ամբողջ կողմից խնդիր կա ու այսքանից հետո փոխանակ հող ուտեք եւ սատկեք մի բան էլ վնգստում եք ել չասեմ են կոմունիստական քյասիր կուսակցությունն էլ երևի դուք եք ֆինանսավորել որ ձեր պապայի նկարեսյունիքում փակցնի չէ դուք իրոք անտանելի եք սիրելի հայրենակիցներ միջ դեկտեմբեր գորիս կապան այլընտրանքային ճանապարհը կառուցված կլինի եւ իրանական բեռնատարներն այլևս ստիպված չեն լինի անցնել ադրբարանների ոստիկանական ճանապարհով հարկ եմ համարում տեղեկացնել որ պաշտոնական լուր կարդացի որտեղ ասվում էր որ իրանի արտաքին գործերի նախարարությունն անդրադարձել է գորիս կապան միջպետական ճանապարհին ստեղծված իրավիճակին եւ հայտարարել որ հայաստանի հետ հարաբերությունները մեր օրակարգում են ինչևէ համբերություն բոլորիդ հավատացած եղեք ինչն ունի սկիզբ ունի նաեւ վերջ ամեն բան շատ լավ է լինելու դուխով ժողովուրդ ջան ՀԴՄ-ներն էլ չմոռանաք Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի բազմաթիվ քաղաքացիներ, այդ թվում առողջական խնդիրներ ունեցող զինծառայողները, զրկված են պետպատվերով անվճար կամ արտոնյալ պայմաններով բժշկական օգնության և սպասարկման հնարավորությունից։ Այդպես լինելու է մինչև 2022 թվականը, պատճառը փողի բացակայությունն է։ Առողջապահության նախարարը ստեղծված իրավիճակը բացատրում է բյուջետային գերածախսերով։ Ասում են հիվանդների, հետազոտվողների քանակը պետական բյուջեով նախատեսվածից շատ է, եւ դա է պատճառը, որ իրենք բժշկական կենտրոններին առաջարկել են հիվանդներին հերթագրել եւ ըստ հրատապության բուժում կազմակերպել։ Հիմա պատկերը հետեւյալն է. հիվանդներին պետպատվերով չեն սպասարկում։ Շատ չնչին են բացառությունները։ Սա բարի բուն իմաստով հանցագործություն է։ Մարդու իրավունքների կոպտագույն խախտում է եւ պետական կառավարման համակարգի ֆիասկո։ Սա աննախադեպ երևույթ է։ Ժողովրդի անունից հանդես եկող բյուջետային աննախադեպ մուտքերով գլուխ գովող իշխանությունը հայտարարում է, որ բյուջեի գումարները պետպատվերի մասով սպառվել են, եւ ինքը քաղաքացիներին, այդ թվում հպարտներին, առաջարկում է հերթագրվել բժշկական կենտրոններում, սպասել իրենց հերթին մինչեւ 2022 թվականը։ Պատկերացնում եք սրտի հետ կապված անհետաձգելի վիրահատության եւ քաղցկեղի հետազոտության կարիք ունեցողին առաջարկում են սպասել։ Ու այս ամենը իշխանական падգամավորների գերթանկարժեք հանգստի, իրենց կյանքի որակի կտրուկ փոփոխության եւ իշխանավորների անվտանգությանը վերաբերող գերծախսերի ֆոնին։ Կառավարությունը սահմանադրությամբ ու օրենքով ամրագրված դրույթներով պարտավոր է միջոցներ գտնել եւ ապահովել մարդկանց կյանքին ու առողջությանը սպառնացող հիվանդությունների բուժումը, թե չէ ինչ է նշանակում հերթագրվեք ու սպասեք։